Արևմուտք Ուկրաինայում հակամարտության կողմ է դառնում, երբ այնտեղ ծանր զենք է ուղարկում։ Այսպիսի հայտարարություն է արել Դաշնության արտգործնախարարը Լավրովի խոսքով, Ուկրաինայի զինված ուժերը հուլիսի վերջից գնդակոծում են Դոնեցկի կենտրոնը ամերիկյան արտադրության Լեպեստոկ արգելված ականներով։ Դաշնության գլխավոր դիվանագետը վստահ է իր պահվածքով, Արևմուտքը ապացուցում է, որ ուզում է երկարաձգել հակամարտությունը։ Այդ մասին նամակում է հայտարարել։ На этом фоне особенно цинична позиция тех государств. Հատկապես լկտի է այն պետությունների դիրքորոշումը, որոնք զենք և զինտեխնիկա են ուղարկում Ուկրաինա։ Նպատակն ակնհայտ է։ Չեն էլ թաքցնում, որ ուզում են առավելագույնս երկարաձգել ռազմական գործողությունները, չնայած զոհերին և ավերածություններին, որպեսզի քանդեն և թուլացնեն Ռուսաստանը։